Եթե Եվրո 2020-ի մեկնարկից առաջ հարցնեին, թե որ թիմերին եք տեսնում կիսաեզրափակչում, վստահաբար շատերը ներկայումս լավագույն քարյակում գտնվող թիմերից մեկի առավելագույնը երկուսի անունը կտային. Իտալիա, Իսպանիա, Անգլիա, Դանիա։ Վերջինս թերևս մեգա բացահայտումն է այս Եվրոյի։ Շատերը զարմանում են այդ փաստի վրա, սակայն կա չգրված վիճակագրություն, ըստ որի ամեն առաջնության ժամանակ առնվազն մեկ բացահայտում լինում է։ Այս անգամ դա Դանիայի հավաքականն է։ Դանիական հեքիաթը Հանս Քրիստիան Անդերսենական է դառնում նաև զուտ նրա համար, որ խմբային փուլի մեկնարկային երկու տուրում դանիացիները պարտվեցին։ Ֆինլանդիայից կրած պարտությունը ինչ-որտեղ կարելի էր հասկանալ, կապված Էրիքսենի հետ տեղի ունեցածով։ Հետո հետևեց Բելգիայից պարտություն ու թվում էր, թե Եվրոն որքան վատ սկսվեց Դանիայի համար, նույնքան վատ էլ կավարտվի։ Սակայն վերջին տուրում Ռուսաստանին 4-1 հաշվով ջախջախումը Հյուլմանդի Սանեին հնարավորություն տվեց նույնիսկ երկրորդ տեղով դուրս գալ պլեյ-օֆ։ Արդարության համար պետք է նշենք, որ նոկաուտ փուլում դանիացիները զորեղ մրցակցի չեն հանդիպել, հաղթանակ Ուելսի նկատմամբ ու կրկին հաղթանակ չեխերի նկատմամբ։ Էրիքսենի հետ տեղի ունեցածը ճակատագրի հեգնանքով լավ ազդեցություն ունեցավ թիմի վրա։ Դանիացիները համախմբվեցին ու թիմային ֆուտբոլի վար օրինակով հասան եզրափակչի շեմին, այստեղ արդեն ամեն ինչ առավել քան բարդ է։ Անգլիան իր ոչ այնքան վար, սակայն արդյունավետ ֆուտբոլով մեկը մյուսի հետևից լուծում է բոլորի հարցերը։ Երբ խմբային փուլի մեկնարկային տուրում Անգլիայի հավաքականի հայտացուցակից բացակայում էր ժամանակակից ֆուտբոլի ամենատաղանդավոր խաղացողներից մեկը Ջեյդոն Սանչոն, միգուցե շատերը ժամանակից շուտ հույսը կտրեցին հնարավոր հեքիաթից, սակայն Սաութգեյթ հետագայում ապացուցեց, որ նա է նավավարը ու գիտի, թե ուր է գնում։ Մանչեսթեր Յունայթեդի նորեկը խմբային փուլում խաղաց 6 րոպե, 1-8 եզրափակչում խաղադաշ դուրս չեկավ, սակայն 4-րդ եզրափակչում իր թիմի մեկնարկային կազմում էր։ Անգլիացիների դարպասապահ Պիքֆորդն անցկացրած 5 խաղում սեփական դարպասը չի ընդունել և ոչ մի գնդակ։ 3 առյուծների ամենաբարդ մրցակիցը եղել է Գերմանիան 1-8 եզրափակչում, որտեղ հետևել է հաղթանակ 2-0 հաշվով, սակայն ամեն ինչ կարող էր այլ լինել, եթե Մյուլլերը 1-0 հաշվի ժամանակ չվրիպեր մահացու դիրքից, բայց դա արդեն պատմություն է։ Անգլիացիներն առաջիկա խաղում ամենայն հավանականությամբ չեն կարողանա հույս կապել Արսենալի երիտասարդ պլեյմեյքեր Բուկայո Սակայի հետ։ Անգլիան ու Դանիան պատմության ընթացքում հանդիպել են 21 անգամ, 12 անգամ հաղթել է բրիտանական թիմը, 5 խաղում գրանցվել է ոչ ոքի, 4 խաղում հաղթել են դանիացիները։ Որպես կանխատեսում հաղթանակի հարցում անգլիացիների շանսերն ավելի մեծ են։ Կիսաեզրափակչի մյուս զույգը կարող էր զարդարել նույնիսկ աշխարհի առաջնության եզրափակիչը։ Անհիշելի ժամանակներից անպարտելի Իտալիայի հավաքականը եզրափակչի ուղեգրերից մեկը կվիճակի Իսպանիայի հետ, ասել է թե սկուադրա ազուրան ընդդեմ կարմիր ֆուրիայի։ Իտալացիները վերջին անգամ պարտվել են 2 տարի 10 ամիս առաջ, դրանից հետո Մանչինի թիմը 32 խաղ շարունակ չգիտի, թե ինչ է պարտությունը։ Տաքարյունները նախորդ փուլում իրենց ճանապարհից հեռացին վերջին տարիներին հավերժական ֆավորիտների շարքում գտնվող, մշտապես անհաջողության մատնվող բելգիացիներին։ Իսկ Էրիկեի թիմը միայն էքստրա թայմում կարողացավ հաղթանակ փոկել աշխարհի գործող կող չեմպիոններից։ Իսպանացիներին Եվրոյի մեկնարկից առաջ ֆավորիտների շարքին ոչ բոլորն էին դասում, սակայն Էրիկեի թիմը անհաջող մեկնարկից հետո կարողացավ հավաքվել ու 3 անընդմեջ մեջ հաղթանակից հետո մտնել լավագույն քառյակ։ Այս հավաքականները միմյանց հետ հանդիպել են 33 անգամ, Իսպանիան ունի 12 հաղթանակ, գրանցվել է նույնքան ոչ հոգի, եւս 9 խաղում հաղթել է Իտալիան։ Այս թիմերի վերջին ամենահիշարժան հանդիպումը 2012 թվականի Եվրոպայի առաջնության եզրափակչում էր, երբ իսպանացիները 4 անպատասխան գնդակ ուղարկեցին Բուֆոնի դարպասը։ Ի դեպ, ներկայիս կազմերում կան երկուական խաղացողներ, որոնք մասնակցել են այդ խաղին, ավելին Ալբան դարձել է գոլի հեղինակ։ Դժվար է ասել, թե ինչ պայքար կծավալվի, սակայն մասնագետների կարծիքով ավելի կայուն խաղ է ցուցադրում Մանչինի թիմն ու ինչ այս ցուցադրած ֆուտբոլով ավելի արժանի է հաղթանակի։